Vladimir Vartanyan. Ազգային ժողովի արժան նախագահ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած ես ուզում եի օրակարգին անդրադառնալ, բայց պարոն Սիմոնյանի ելույթը, որ լսեցի, ինձ թվաց, ես իմ երեկվա հարցազրույցի թեզերն եմ լսում, եւս մեկ անգամ կրկնեմ. Այո, Ադրբեջանում արկա է հայացած ռասիստական մոտեցումներ. Այո, Ադրբեջանը ռասայական սեգրեգացիայի առումով հայերի նկատմամբ բարձրացել ամենաբարձր մակարդակի։ Այո, Ադրբեջանը միջազգային իրավունքի, ներառյալ միջազգային մարդասիրական իրավունքի բազում խախտումներ է թույլ տվել պատերազմի ընթացքում եւ շարունակում է ռազմագերիներին չհայրենադարձելով եւ հոշտանգումների ենթարկելով խախտել միջազգային իրավական պարտավորությունները։ Այո, մենք բարձրացնում ենք այն հարցը, որ տարածաշրջանում Ադրբեջանի վարկագիծը, վարսկանների տեղակայումը դիտարկում է որպես ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ տարածաշրջանի ուղված վտանգ։ Այո, Հայաստանի Հանրապետությունը ակտիվ միջազգային իրավական գործընթացներ է սկսել, ընդամենը 3 միջպետական գանգատ է ներկայացվել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այո, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողում մեր բոլոր պատվիրակները, անկախ նրանից իշխանականն էին թե ոչ, խոսել են այս բոլոր հարցերի մասին։ Ես ուզում եմ հասկանամ, ինչն է խնդիրը, որն է տարբերությունը։ Եվ որ ասում են գնալու ենք առաջ, այո, գնալու ենք առաջ, հաշվի առնելով, որ այս գործընթացները հավուր պատշաճի պետք է իրականացվեն։ Յուրաքանչյուր գործընթաց միջազգային իրավական կապված Ադրբեջանի ոչ բնականոն միջազգային իրավական վարկագծի պետք է վերլուծվի։ Եվ ես եւս մեկ անգամ պետք է կոչանեմ պարոն Սիմոնյանին ավելի ակտիվ լինել այդ միջազգային իրավական հարթակում, որպեսզի մենք կարողանանք շարժվենք առաջ։ Մասնավորապես այս շաբաթ քննարկելու են, գիտեք, քրեական օրենսգրքում խաղաղության եւ մարդկության անվտանգության դեմ ուղված հանցագործությունների գլուխը, որը պետք է ամբողջությամբ վերափոխվի համահունչ դառնա միջազգային չափանիշներին, եւ սիրով եւս մեկ անգամ այս ամբյունից հրավիրում եմ ձեզ այդ մասնագիտական քննարկմանը։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակություն։